ցավոք, Հայաստանի Հանրապետությունում փորձում են ներկայացնել իրավիճակը այնպես, որ Ղարաբաղի հարցը փակված է, Ղարաբաղի հարցը ընդհանրապես չկա, ինչին մեր վճռական անհամաձայնությունն ենք հայտնում։ Մենք պայքարել ենք եւ պայքարելու ենք մեր հավաքական վերադարձին, մեր պատմական հայրենիք, եւ ուզում ենք այսօր շնորհակալություն հայտնենք Շվեյցարիայի ժողովրդին, Շվեյցարիայի իշխանություններին, համապատասխան պետական կառույցներին, որոնք աջակցում են Ղարաբաղի, ղարաբաղցիների հարցի, Արցախի Հանրապետության հիմնախնդրի արդարացի լուծման, եւ ակնկալիքը այնպիսին է, որ այսօր մենք խնդրանքով, նամակով դիմում ենք Շվեյցարիայի իշխանություններին, որպեսզի տեղի ունեցող մարտի 18-ին Շվեյցարիայում տեղի կունենա պարլամենտի վերին պալատի համապատասխան նիստը, եւ ակնկալում ենք դրական որոշում, ակնկալում ենք, որ Արցախի հիմնախնդիրը կմնա միջազգային տարբեր ատյաններում, հարթակներում օրակարգային հարց եւ ժամանակի ընթացքում այդ հարցը կստանա արդարացի լուծում։ Պարոն Բաղունց, այսինքն դուք ակնկալում եք, որ այստեղ բանաձև ընդունվի նաև վերին պալատում, հետո արդեն կառավարությունը ընթացք տա իր Վերին պալատի որոշումը պարտադիր է կառավարության համար, այնպես որ եթե ամսի 18-ին, մարտի 18-ին վերին պալատն էլ դրական որոշում ընդունի, կառավարությունը պարտավոր է լսումներ կազմակերպել, եւ այդ լսումները, հուսով ենք, մեծ ռեզոնանս կստանան եւ կրկինս կվերադարձնեն Արցախի հարցը լայն քննարկումների։ Ինչ ժամկետներում, պարոն Բաղունց, այդ լսումները ինչ ժամկետներում? Լսումները հարցի բարձրացման պահից ասում էր կես տարից, կես տարի ժամկետով մոտորապես, մի 3 ամիս արդեն անցել է, նենց որ սպասում ենք, որ ամռանը հարցի քննարկումը կլինի։ Հիմա դուք ակնկալում եք, որ բանաձևը ընդունվի, թե նաև կառավարության դիմումը կոնկրետ այսօրվա ումն է, այսինքն այսօրվա գործողությունների կոնկրետ հասցեատերը։ Ես էլի կրկնեմ, մարտի 18-ին տեղի կունենա Շվեյցարիայի պարլամենտի վերին պալատի նիստը, եւ դրական որոշում ընդունելու պահից արդեն կառավարությունը պարտադրված կլինի, որովհետեւ Շվեյցարիայի օրենքը այնպիսին է, որ վերին պալատի որոշումը ընդունելու պահից որոշումը պարտադիր է կառավարության իրականացման համար։ Իսկ սա ինչ ճնշման մեխանիզմ է, հա? Ինչպես կարելի է ճնշում գործադրել Ադրբեջանի իշխանություններին։ Այդ Ինչ վերաբերում է ճնշման, մենք ճնշում չենք գործադրում, մենք ներկայացնում ենք մեր պահանջները, մենք մեր իրավունքների տերն ենք կանգնում, եւ եթե խոսենք Հայաստանի իշխանությունների վերաբերմունքի մասին, ապա ես այդտեղ, թույլ տաք, մի զուգահեռ տանեմ, մեխանիկայի ոսկի կանոն կա, որ յուրաքանչյուր գործողության էֆեկտիվությունը որոշվում է ոչ միայն գործադրած ուժի միջոցով, այլ նաև բազուկի մեծության շնորհիվ։ Այս ես կներկայացնեմ Արցախահայության, Արցախի իշխանությունների գործունեությունը այն գործադրած ուժին, բայց նշեմ նաև, որ առանց լծակի, առանց բազուկի, որի ի դեմս Հայաստանի իշխանություններն է, մեր գործունեության էֆեկտիվությունը շատ ցածր է, եւ ես ակնկալում եմ, որ շուտ կամ ուշ այս կամ այն այլ իշխանություն Հայաստանի Հանրապետության կհասկանա, որ Ղարաբաղի հիմնախնդիրը դա ամբողջ հայ ազգի հիմնախնդիրն է, որ Ղարաբաղը դա Հայաստանի անբաժանելի մասն է, եւ կարծում եմ, շատ ավելի ակտիվ եւ գործունեա ջանքեր կգործադրվի, որպեսզի արցախյան հիմնախնդիրը արդարացի լուծում ստանա։ Այսինքն ես ճիշտ հասկացա, պարոն Բաղունց, որ Շվեյցարիայի վերին, այդ խորհրդարանի վերին պալատի որոշումը ավելի շատ ազդակ է Հայաստանի իշխանություններին, քան Ադրբեջանի իշխանություններին։ Հայաստանի իշխանությունը, կարծեմ, արտաքին ազդակների անհրաժեշտություն չունի, եւ բոլորն էլ հստակ այդ պահանջները, որոնք մենք ներկայացնում են Հայաստանի իշխանությունների կողմից, բոլորի կողմից էլ հասկանում են արդարությունը մեր պահանջների, հասկանում են Ուղղակի համարձակություն է պետք, որպեսզի թիկունք կանգնի Արցախի ժողովրդին։ Իսկ դուք, վստահ եմ, լսած կլինեք փաստարկները, որ պարբերաբար հնչեցնում են իշխանության տարբեր ներկայացուցիչներ, թե Արցախի ժողովրդի վերադարձի հարցը եւ այդ օրակարգը առհասարակ իրատեսական չէ։ Այ այս պնդումներին ինչպես կարձագանքեք, պարոն Բաղունց։ Գիտեք, տարբեր հարցեր տարբեր ժամանակահատվածում ստանում են տարբեր գնահատականներ, տարբեր լուծումներ, եւ եթե ընդունենք, որ ինչ որ չափով այսօր անհնար է կոնկրետ խոսել վերադարձի մասին, հաշվի առնելով տարածաշրջանում իրավիճակը, հաշվի առնելով ադրբեջանական կողմի դիրքորոշումը, որին սատար է կանգնում հզոր Թուրքիան, այնուամենայնիվ մենք հասկանում ենք, որ մեր համախմբված ջանքերի շնորհիվ մենք կպահպանենք հույսը, կպահպանենք հնարավորությունը եւ մի քիչ ավելի բարենպաստ պայմաններում, դա խոսքը եւ տարածաշրջանային իրավիճակի մասին է, եւ ընդհանրապես գերտերությունների դիրքորոշման մասին է, կարծում եմ, շուտ կամ ուշ կստեղծվի մի իրավիճակ, որ պահանջված կլինի արդարության մեխանիզմներ գործարկվի, որպեսզի միջազգային նորմերը պահպանվի, իրականացվի միջազգային պահանջները նման խնդիրների կոնֆլիկտային լուծման, եւ մենք միշտ էլ պատրաստ պիտի լինենք նման զարգացումներին եւ հուսով եմ կարողանանք օգտագործել համապատասխան բարենպաստ պայմանները, որպեսզի իրականացնենք մեր երազանքը, հավաքական վերադարձը մեր պատմական հայրենիք եւ թույլ չտանք, որ Արցախը վերջականապես հայաթափվի։ Այսինքն, ձեր ասածից ես ճիշտ հասկացա, եթե անգամ այսօր այդ վերադարձի հնարավորությունները տեսանելի չեն, բայց ամեն դեպքում հարցը պետք է լինի բանակցությունների թեմա իշխանությունների համար։ Գիտեք, հողում դրված ցորենի հատիկը եւս տեսանելի չի, բայց դա չի նշանակում, որ շուտ կամ ուշ այդ ցորենը դուրս չի գալու եւ իր պտուղը չենք ունենալու մենք։ Ես մի հարց էլ ձեզ տամ, պարոն Բաղունց։ Տեսեք, այս օրերին նաև կա Ադրբեջանից տարբեր պահանջներ են հնչում, խոսվում են եւ այլն, բայց հնչում են նաև հայտարարություններ հայաստանյան ընդդիմադիր դաշտից, որ այդ վերադարձի հնարավորությունը կարող է փոքր, բայց հնարավորություն ստեղծել նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Սրա վերաբերյալ ինչպիսին է արցախցիների կամ առհասարակ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դիրքորոշումը։ Ну, ասեմ, որ դա քննարկման առարկա պետք է դարձնել, ինչպես եք դուք դրան Որպես ելակետային, այո, որովհետև այդ փաստաթղթի մեջին կան հոդվածներ, որոնց մեջ կա բավականին մեծ դրական պոտենցիալ, որոնք խախտվել են, այսինքն այն բոլոր կետերը, որոնք ներգրավված են այդ փաստաթղթի մեջ, օգտագործվել են միակողմանի ի օգուտ ադրբեջանական կողմին եւ այն կետերը, որոնք ինչ որ դրական պոտենցիալ են կրում Արցախյան հիմնախնդրի մեր տեսանկյունից դրական արդարացի լուծման, այդ կետերը անտեսվում են մինչև այսօր եւ եթե մոտեցումը ճիշտ լինի, մենք կարանք որ քիչ թե շատ կայուն հենակետ ունենալ, որպեսզի հետագա պահանջները մեր ներկայացնենք, հետագա մեր պայքարը արդյունավետ դարձնենք։ Այսինքն կողմ եք անգամ եթե այդ ձևաչափով քննարկումներ սկսեն վերադարձ։ Մենք դրանից առավել, ցավոք, ոչ մի փաստաթուղթ այս վերջ տարիներին չունեցանք եւ պետք է հենվելով արդեն իսկ գոյություն ունեցող միջազգային նորմերին, նման կոնֆլիկտների իրականացման, լուծման, այնուամենայնիվ հղում կատարելով այն կետերին, որոնք ոտնահարվել են երկու կողմերից, Հայաստանի Հանրապետության կողմից եւս հստակ պահանջներ չկա այդ նորմերի, այդ պահանջների կատարման։ Ադրբեջանական կողմն էլ օգտվելով այդ հայկական դիրքի թուլությունից շարունակում է առավել պահանջներ ներկայացնել եւ ցավոք արդեն հասել է նրան, որ եւ Հայաստանի Հանրապետության տարածքների նկատմամբ պահանջներ են ներկայացնում, ընդհուպ մինչեւ Երևանի նկատմամբ պահանջներ, սահմանադրության փոփոխություն եւ կարծում եմ, Շնորհակալ։